Հարգելի հեռուստադիտողներ, կրթության որակը լոռու մարզում նախագծի շրջանակներում մոլորակի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Սոֆա Սողոմոնյանին և դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալաթյանին։ Ես ձեզ ողջունում եմ։ Սկսենք կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի մասին զրույցից։ Այն գործում է արդեն ավելի քան 10 տարի։ Ինչպիսի առաջընթաց է նկատվել այս տարիների ընթացքում և ինչ է փոխվել ընդհանրապես։ Ես ասեմ, որ մեր բուհը, մեր լորվա մարզի միակ արվեստի բուհն է, այստեղ մեզ մոտ ուսանում են ուսանողներ տարբեր մեր գյուղերից և շրջաններից, և ասեմ, որ այս 10 տարվա ընթացքում 100-ից ավել մենք ուսանողներ ենք, ասենք, թե ճանապարհ բացել իրենց համար, և նրանք աշխատում են, թե մեր Վանաձոր քաղաքի պետական դրամատիկական թատրոնում, Աբելյանյան վան, թե Բոհեմ կամերային թատրոնում, թե Տիկնիկային թատրոնում, ինչու՞ չէ, ձեզ մոտ են աշխատում նաև մեր ուսանողները։ Ասեմ ձեզ, գիտեք ինչ, այս տարիների ընթացքում բարձրացվել է մեր դասախոսական, մասնագիտական, դասախոսական կազմի, ասենք թե, ներկայություն մեր ինստիտուտում։ Այսօր, եթե մենք ունենք 3 պրոֆեսոր, 2 գիտությունների թեկնածու, ունենք 3 դոցենտ, ունենք դասախոսներ, որոնք արդեն ինչ-որ աշխատում են իրենց գիտական աշխատանքներով, բայց այստեղ մի բան ասեմ, տեսեք, ուսանողը, երբ որ գալիս է սովորում, հենց այնպես փուչ բանի վրա անշուք տեղի մեջ չի կարող սովորել, նրան պայմաններ են պետք, նրան պետք է մենք ինչ-որ տանք, որ պահանջենք նրանից։ Իսկ ասեմ, այս մեր ինստիտուտը, որը գտնվում է մեր ուսումնարանի աջ կողմում, մի մասը մեզ տրամադրված, ասենք է, տեղում, շատ վատ վիճակում էր, և ուսանողը բնականաբար, մանավանդ ստեղծագործ ուսանողը, չէր կարողանա այդտեղ նորմալ լավ աշխատել և ստեղծագործել, ինչ-որ բարձր բաների մասին երևակայել կամ երազել։ Դրա համար ինձ համար, երբ որ ես եկա որպես տնորեն, առաջի իսկ իմ խնդիրը եղել էր բարև լավել առաջին դեպքում պայմանները, որ դուք տեսնեիք, պարոն Խալաթյան, դուք տեսել եք մեր են հին շենքը, դա հնարավոր չէր պատկերացնել, որովհետև կարելի էր սովորել։ Եվ մենք դիմեցինք մեր քաղաքի պատգամավոր պարոն Մարությանին մեզ օգնելու համար, ինքը եկավ, տեսավ, մեր կողմից, ասենք է, նամակ գրեց մեզ հետ, ասենք աշխատելով, դիմեց մեր պետական ատյանները և ոնց են ասում, բախտի, բերմանտի, չգիտեմ, դա ես իրեն մինչև իմ կյանքի վերս պիտի շնորհակալ լինեմ, այդ գործընթացը գնաց և այսօր, այս պահին մենք ունենք հրաշալի շենք, որը, որ եթե ոչինչ է չան, մտնում ես արդեն տրամադրությունը բացվում, արդեն ուզում ես առավել, արդեն ուզում ես… Արժանին պետք է մատուցել նաև մարզպետարանին, որ… Անպայման… Ծրագրում անմիջապես ընդգրկեցին և… Այո, ես պետք է հատուկ շնորհակալություն ասեմ պարոն Նալբանդյանին, որովհետև այսպես ասած, պատվիրատուն ինքն է հանդիսանում, և դա ես չգիտեմ, այսօր մեր թե քաղաքի համար, թե մեր մարզի համար, թե հատկապես մեր ինստիտուտի համար դա շատ մեծ նվեր էր, ու մեր երեխեքի համար շատ։ Ինչումն է կայանում իմ դժվարությունը տվյալ պահին, դա մի քիչ մեր տեխնիկական բազան շատ մի քիչ թույլ է, ինչու, որտեղ մենք չունենք համապատասխան, ասենք թե, սարքավորումներ, չունենք համապատասխան ինչ-որ բեմին հատուկ, ասենք թե, հանդերցանք, որ ասենք դասաժամերի համար, զուտ դերասանի վարպետության աշխատանքների համար, որտեղ որ ասենք թե դերասաները պիտի ինչ-որ էտյուդներ կազմակերպեն, փոքրիկ հատվածներ կազմակերպեն, դա ամեն ինչ պահանջում է համապատասխան, ասենք թե, վիճակ։ Դրա համար այսօր հիմա իմ երկրորդ խնդիրնը այդ ինստիտուտը համալրել նման, ասենք թե, առարկաներով, նման սարքավորումներով, օրինակ այսօր շատ է կաղում մեր կինոյի բաժինը, պարոն Խալաթյան, որտեղ մենք ունենք ընդամենը 1 կամերա և 1 շտատիվ, մի հատ է կամպյուտր։ Ամենամեծ ճանապարհը կրճատվում է առաջին քայլերից, Տիկին Սոֆա։
Ես հույս ունեմ, որ դուք այդ ճանապարհը կանցնեք։ Հա, սպասիմա։ Ուրեմն ես հիմա իմ խնդրի, առաջին խնդիրը հանդիսանում է հենց այդ կինոյի բաժնի լսարանը կահավորելու։ Ես դարձյալ ճանապարհներ եմ գտել, որպեսի մարդկանց դիմեմ, որոնք հույս ունեմ, որ անպայման մեզ կօգնեն, արդեն առաջի քայլերը կատարվել է, ինչ ասեմ, բուհնել է մեզ օգնում, այս վերջերս մեր ռեկտորի այցի ժամանակ մեզ նվիրեցին մի հատ, մեկ հատ կոմպյուտեր, շատ ուրախ ենք դրա համար, հուսով եմ դա առաջինն է, ոչ վերջինը, և շատ-շատ խոստումներ են արել։ Հիմա ինչ ասեմ, ինչի մասին էլ ասեմ ձեզ մեր ինստիտուտի։ Լավ, խոսեցինք դասախոսական կազմից, թե ինչպեսի հմտություններ ունեն։ Խնդրեմ ներկայացրեք, ինչպեսի մասնագիտություններով է դասավանդում իրականացվում և դիմորդների ընդունելությունը։ Ես ասեմ ձեզ, մեզ մոտ 67 հոգի ուսանող ունեմ հիմա տվյալ պահին, որից 47-ը արկա բաժնում են սովորում, մնացածը հերակա բաժին։ Մենք ունենք հետևյալ բաժինները, ունենք ռեժիսուրա բաժինը, ունենք դերասանի արվեստ բաժինը, որոնք իրենց մեջ ամփոփում են մի, ասենք, բանի տակ, թատերական, թատրոն, այսինքն թատրոնին վերաբերվող առարկաներ և մասնագիտություններ։ Ունենք նաև պարարվեստ մասնագիտությունը, որի մեջ ինքը ունի պարարվեստ և պարարվեստի ռեժիսուրա բաժինը, ունենք կինոարվեստ բաժին, որը իր մեջ պարունակում է հերուստա ռեժիսոր և օպերատրական բաժին, և նոր ունենք բաժին, սցենարա դրամատուրգիական, որը այսպես ասած բացվում է Իշնորհիվ պարոն Խալացյանի, որը պիտի ինքը կազմակերպի, կառուցի և դասավանդի, դա Քոննա Սամվելյան, որով հետև ես գտնում եմ… Մենք սեփականատեր ենք։ Չէ, ես գտնում եմ այսօր, թող ինձ ճիշտ հասկանան, որ Սամվել Խալացյանը մեր քաղաքի, այսպես լավագույն դրամատուրգն է, լավագույն սցենարիստն է, ընդհանրապես հանրապետությունում էլ է այդպես, բայց ես շեշտում եմ մեր քաղաքի, և իրենից բացի ես ոչ մեկին չեմ կարող այսօր ուրիշ ձերքեր չեմ տեսնում, ուրիշ մարդ չեմ տեսնում, դրա համար ես իրեն շատ եմ խնդրել իմ միջալոց, և մենակ ես չեմ խնդրել է նաև մեր ռեկտորը, որովհետև ասել է տիկին Սովասմա, Լորին ինքը արվեստի երկիրա, ինքը գրողների, բանաստեղծների երկիրա, և ինչու դուք չունենաք նման բաժին ձեզ մոտ։ Ես էլ այսպես, որ ուսերս ասի ունենանք, ունենք մի հոգի ունենք, ոնց գնամ, ոնց խոսեմ, ոնց ասեմ, ասավ ես կօգնեմ, ինքը անձամ պարոն Խալացյանին խնդրել է, և այդ բաժինը մենք այսօր բացել ենք, և ընդ որում ասեմ, ընտիր բաժին է, հրաշալի, ստեղծագործը, և ամենայն անկեղծությամբ ասել, ինձ վիճակվել է տարբեր բուհերում, տարբեր հաստատություններում դասավանդել, և երբ որ տիկին Սոֆա Սողոմոնյանը ինձ առաջարկեց, միջև այս բաժնի բացվելը, դասավանդել ինստիտուտում, ճիշտ ասած ժամանակի, հետո այնտեղ սիմվոլիկ գումարի, վարձատրության, բան ինձ շատ չէր ձգում, բայց ինչպես միշտ տիկին Սոֆան կարողանում է համոզել, ես գնացի և ապշեցի մի ինձ համար շատ անծանոթ մի բանից, հրաշալի մի երևույթից, բանն այն է, որ չեմ ուզում անուններ տալ, այլ տեղերում, երբ որ ես մտել դուրս եմ եկել, տաղանդավոր ուսանողներ չեմ տեսել, եղել են գերազանցիկ ուսանողներ, եղել են ծույլիկ ուսանողներ, մի մասը հատուկ օժիտի համար դիպլոմ ստանալու համար են եկել, մի մասը ծամոնծամելու աղջիկներին նայելու համար, հետո ինքս ինձ ասեցի, բա այդպես էլ պետք է լիներ, սա արվեստի օջախ է, և շնորհվածները, շնորհալիները, տաղանդավորները պետք է գան։ Երկրորդը, որ ինձ վրա ազդեցություն թողեց, այն էր, որ ուրիշ տեղերում զանգը խփելու պես վզալով փախնում են, այնպես են փախնում, ինչպես մեղուն մեղվապետակը ծխից,
այստեղ պետք է երևի մահակով դուրսանը լուսանողին, որովհետև մթնոլորտը շատ չերմ է, շնորհակալություն ձեզ Տիկինսով այդ մթնոլորտը և ձեր կոլեգաներին, որ այդպիսի մթնոլորտ եք ստեղծել, և այն ազատամտությունն ու ազատությունը, որ ուսանողը տեսնում է իր չորս բոլորը, ինքն այդպես է իրեն ուսում, և զարմանալի բան, այդտեղի ծուլի ես սկսեցի ավելի, եթե ծուլ կար իհարկե, դե լինում են, առանց դրա չլինում, ավելի ջղայնանալ նրա վրա, բա Աստված քեզ տաղանդ է տվել, այդ տունը չշիվի, ու նրանք ասվում են, հիմա, նախ ես ուզում եմ շատ շնորհակալ լինել պարոն Մուրադյանից, Դավիթ Մուրադյանից, ռեկտորից, ով մեր նաև ինչու չէ առաջարկով ընդառաջեց, իսկ դա շատ բարդ բան է, նոր բաժին բացել է, դա նախարարությունն է թույլատրելու, ծրագիր պետք է ներկայացվի, դասախոսական գոնե կազմ պետք է ներկայացվի, և մենք Տիկինսով Աստուհամբոնյանի հետ որոշեցինք, որ դա պետք է լինի այնպիսի մի բաժին, որ ունենա մեծ հեղինակություն, որովհետև այդտեղ ի վերջո թողների, Աստված թողների, Աստված է նախ տալի դա, պետք է գրողներ լինել, գրող, արձակագիր, դրամատուրգ, սցենարիստ, դա առանց շնորհքի, առանց տաղանդի լինել չի կարող, ուրեմն դասախոսներն էլ պետք է տաղանդավոր լինեն, ներայցեք, և մենք ընտրել ենք այնպիսի քաղաքի դասը, իրենք դեռ չգիտեն, մի մասը գուցե չհամաձայնվի, որ ծանրաբեռնված է, բան նման դեպքերում Տիկինսով, ինչպես արդեն ասացի, հրաշալի համոզելու հատկություն, այո, կգնամ, կհամոզեմ, տաղանդավոր դասախոսներ պետք է այդտեղ դասավանդեն, գիտեք, իմ դպրոցական տարիներին, երբ որ ես եթերային այսպես երազում էի բանաստեղծ դառնամ, դրամատուրգ դառնամ, արձակագիր դառնամ, հանկարծ դեմ առա մի ահավոր մեծ խոչընդոտի, լավ, բայց պիեսն ինչպես են գրում, սցենարն ինչպես են գրում, ինչ բան է հանգ, իսկ անունը չգիտեի, վանգ, ուսուցիչները ինչքան կարողացան գլխի գցեցին, բայց դա գլխի գցել էր, այդ բաժինը սոսկ գլխի գցելով չի բավարարվելու, որ այլ ուսուցանելու է, և ոչ միայն ուսուցանելու է, այլև պետք է մանկավարժորեն ամեն ինչ անել բացահայտելու համար այդ տաղանդավոր մարդու այն ցալքերը, որի վաղը մենք տահաստված ունենանք հայրաճանաչ գրողներ, դրամատուրգներ, սցենարիստներ, դա առանձնակի ժանր է գրականության մեջ, պարզապես իմ բախտը բերել է, և դպրոցից դուրս, և ինստիտուտից դուրս ես ունեցա լավ ուսուցիչներ, դրամատուրգների մասին է խոսքը մեր, ռեժիսորների մասին է, սկսած ռեժիսոր Տիկինսով Աստուհամբոնյանից, ում բեմադրությունները, հատկապես մանկական բեմադրությունները նայել ու չսիրահարվել, Սոֆայի չէ բեմադրությունների, անկարելի է, հիմա ինչու եմ ես այս հաղորդման ժամանակ եկել, ոչ թե որ դիֆերամբներ ծոնեմ Տիկինսովային, նա արժանի է դրան թեև, ոչ թե ինստիտուտին, այլ ուզում եմ մեր ծնողները, ովքեր ունեն շրջանավարտ երեխաներ, պարզապես Աստծուն դեմ չգնան, եթե իրենց երեխայի մեջ տեսնում են տաղանդ, մանկավարժականը լավն է, բանասիրականը լավն է, իսկապես լավն է, ես այդտեղ եմ ավարտել, ոնց կարող եմ այն ակունքից, որ ջուր եմ խմել, պխտորեմ, բայց ստեղծագործող մարդը պետք է արվեստի մթնոլորտում աշի, այնտեղ պետք է սովորի, և այս տարի, ի դեպ ասեմ նաև, այս տարի ընդունելությունը լինելու, մենք էլի շատ շնորհակալություն մայր բուհին և Տիկինսովայի թափաճանկերի շնորհիվ, պատկերացնում եք, Երևանում ուսանողները մուծում են վարձ 600 000 դրամ տարեկան, Վանաձորում դրա ուղիղ կեսն է, իհարկե կան, ես հասկանում եմ, ընտանիքներ, որոնք ունեն տաղանդավոր երեխաներ, փող չունեն, դա ինձ բարկացնում է, գիտեք, որովհետև չի կարող պատահել ամբողջ ազգի սերուցքը, նրանք, ովքեր բարձրագույն կրթություն են ստանում, միայն հարուստների երեխաներ լինեն, անկախ նրանից տաղանդ ունի թե չէ, այդպես ոնց կլինի, մենք պետք է ամեն ինչ անենք, եմ որ ասում է գլուխս պատով էլ կտամ, եթե տաղանդավոր երեխա է, նրա համար հովանավոր էլ կգտնեմ, միայն թե այդ տաղանդը կարողանա դրսևորել իրեն, այդպես տաղանդավոր երեխաներ կան, և դերասանական ֆակուլտետում անշուշտ, և մյուս տեղերում, մյուս բաժիներում, բայց քանի որ ես դրամատուրգ եմ, և ինձ է վստահվել, մանավանդ դա իսկապես մեծ պատասխանատություն է, առաջինը սկսել մեր քաղաքում, մեր տարածաշրջանում
այդպիսի մի բաժնի մեկնարկը, մենք պետք է ընտրենք իրապես շատ շնորհաշատ երեխաների։ Եվ ես հույս ունեմ, որ նրանք ոչ թե ավարտելուց հետո, այլ ընթացքում արդեն և ձեր եթերի լավ սցենարիստները կլինեն տարբեր հեռուստահաղորդումների, և այնպիսի բեմադրությունների, որ ինստիտուտում կբեմադրվեն այնուհետև Աբելյանի անվան թատրոնում, ի վերջո հենց այդպես չի լինում, կա մեր քաղաքում ևս մի շատ շնորհալի դրամատուրգ, Երֆիկ Զորաբյանը, որ նաև դասավանդում է, մեր դասախոսը, նաև է դասավանդելու, նա պարզապես մի քիչ վեհերոտ է իմ հետ վարվում, որովհետև ես ավակ ընկերն եմ իր, բայց նա տաղանդավոր մարդ է, այսինքն ուզում եմ ասել, որ շատ քիչ է երկու դրամատուրգ ունենալ ամբողջ մի մարզում, և շրջաններում շատ լավեր եկան, շրջաններ ասելով գավառ նկատիչ եմ ասում սիրուն են, մեկ-մեկ ամջի ռայոնում ապրողներ, չէ, նկատի ունեցեք, բոլոր ակադեմիկները ծնվել են գյուղերում, թաղված են պանթեոններում, շրջանն է, գավառական տարածաշրջանն է տարիս մեր ազգի մեծերին, սերուցքը այդտեղ է, ահա այդ սերուցքը մենք վերցնելու, հղկելու պարտավորություն ունենք, որ սիրով ուզում ենք անել, Տիկին Սոֆա Սողոմոնյանի ղեկավարությամբ։ Ես մի փոքրիկ ուզում եմ շարունակել մի բան, տեսեք, դուք վարձի համար եք ասում, հիմա այսօր ինստիտուտում կան իհարկե ուսանողներ, ովքեր որ վարձի պրոբլեմներ ունեն, մենք ունենք ամեն տարի մենք կատարում ենք զեղչեր, մենք ներկայացնում ենք փաստաթուղթ համապատասխան և պետության կողմից զեղչվում են մարդիկ տարբեր տոկոսներով, մենք կարողանում ենք երեխեքի համար հովանավորներ ճարել, այնուամենայնիվ ես որպես տնորեն այնպիսի գրաֆիկ եմ կազմել մուծման, որպիսի կարողանա գոնե ամիսը 30,000, դա ինձ թվում է մինիմում է, հնարավոր է, վճարի և գա մինչև ավարտը ինքը իրեն աշխատավանը, գումարը լրիվ կմուծի։ Եվ այս տարի պարոն Մուրադյանը արդեն նամակ ուղարկել է նախարարություն, խնդրելով, որ մեր բուհերին անվճար տեղերը ավելացնեն, խոսք վերաբերվան մեզ, Գյումրիին, Ղափան, Գորիսին, այնպես որ այս տարի լավ շանս է լինելու բոլոր մասնագիտություններով, նաև պարոն Խալաչյանի ասած մասնագիտություններով, ես էլ եմ ուզում ասել երեխեքին, որ գան մեզ մոտ սովորելու, և ընդ որում այդ գներեք ուսման վարձը, որ ասեցիք, թողներվի, եթե այս կամ այն ուրիշ ինստիտուտներում երեխան դուրս է մնում վարձի պատճառով, ցավալի է, բայց ցավ չի, դրանք տարբեր բան են, բայց երբ որ առաջի կողմից տրված շնորհքով մարդը չի կարողանում ուսում ստանալ, դա և իր պրոբլեմն է, և Սոֆա Սողոմոնյանի պրոբլեմն է, և Դավիթ Մուրադյանի, և մեր ամբողջ հասարակության, և մեծահարուստների, ամեն ինչ պետք է անենք մենք, եթե երեխան տաղանդ ունի, կխականակ ապահովելու խնդիր չի, ինձ միշտ կարողանանք բացահայտել, շատ ճիշտ եք ասում, ինձ միշտ ասում են ուսանողները ապահովի, իհարկե ինստիտուտի ընդհանուր գործնեության համար լավ է, գումարը, բայց ես միշտ անգամ քննություններից առաջ պարոն Խալաչյան ծնողների հետ և այդ երեխաների հետ հանդիպման ժամանակ ես նայում եմ այս երեխան ինչ է իրենից ներկայացնում, նոր ասում եմ, դու կարող ես ընդունել տալ թղթերը, թե ոչ, ես պարզապես ուզում եմ ասել, որ մեր բուհում սովորողը պարտադիր տարբերվում է այլ բուհերից, ես մի անգամ էլ եմ ասել էստեղ, մեր տղաները գիտեն, որովհետև արվեստի մարդը այսօրվա աշխարհը տեսնում է առավել և ուրիշ տեսակ, քան սովորական մահկանացումը, եթե այսօր ես և սովորական մահկանացում մարդ դուրս գանք, արևը մենք տարբեր ենք տեսնում, ես այնպես եմ տեսնում կյանքը և ամեն ինչը իրենից ավել, և դա իմ հարստությունն է, մեր ուսանողները հոգով հարուստ են, նրանք առնչվում են, չգիտեմ, երկնքի և արարչի հետ այս իրենց ներքինով, դրա համար ես ուզում եմ ոնց են ասում, ուզում եմ ասել, որ թող գան մեր բուհը, սովորեն, հիմա մենք որոշել ենք մայիսին այդ հաշվետու համերգը պատրաստ է, մնում է ասենք, թե գնանք թատրոնում օրը որոշենք, և ասենք, թե իդեպ ուզում եմ նաև թատրոնին շնորհակալություն ասեմ, պարոն Խալաչյան, որովհետև ինչ հարց որ լինում է, թատրոնը միշտ պատրաստ է մեզ օգնելու, խիստ բարեսիրտ ձևով, այո, այո,
ի վերջո ինստիտուտ իրենց համար է կադրեր պատրաստում, չէ իրենց համար, բայց հաշվի չառնելով զուտ, մարդը իր ներքինով իր ամեն ինչով պատրաստ է օգնելու։ Մենք դրանից ուրախանում ենք։ Այո, մենք շատ այսպես գործակցում ենք միմյանց հետ։ Այսօր մենք դիպլոմային, մեր բոլոր դիպլոմային աշխատանքները մենք հանձնում ենք պետական թատրոնում պրոֆեսիոնալ բեմի վրա, և ամեն հարցում նրանք մեզ աջակցում են, և դրա համար մեր համերգն էլ ենք մենք որոշել այդտեղ կազմակերպել, որը լինի պրոֆեսիոնալ։ Այդքան խոսեցինք, երբանից է դիմումների ընդունելությունը։ Մենք դեռ այնտեղ ստացել ենք մենակ այն, որ ամսի 5-ից մայիսի 5-ից մինչև հունիսի 1-ը, հունիսի։ Հո։ Վերադառնալով համերգի թեմային, ինչ է իրենից ներկայացնում և երբ կլինի։ Դա մայիսի մեջ, դա պիտի թատրոնի հետ մենք միատ ճշտենք օրը, որովհետև մայիսին նաև 14-ին, 15-ին պետք է մեր դիպլոմային աշխատանքները լինեն, մենք պիտի խոսենք որ օրը, որ թատրոնը կտրամադրի մեզ, մենք արդեն այդ օր, բայց մայիսին պարտադիր, դա ես ասեմ ձեզ, ուրեմն մեր բոլոր այդ ֆակուլտետների երեխաների ոնց որ հաշվետու, ասենք թե ելույթն է, նաև ասեմ այդ ելույթի մեջ նաև մենք վերցրել ենք այն ուսանողները, ովքեր որ ժամանակին սովորել են, ժամանակին ունեցել են ինչ-որ ասենք թե գործեր, որոնք ասենք թե պարզապես քնությունը տվել անցել, գնացել են, մոռացել են, մենք այդ երեխաների գործերից դարձյալ ասել ենք վերադարձեք, ձեր գործերն ընդգրծեք ենք, ապրեցնենք։ Այսպես կապը պահպանվում է նա անպայման։ Այսօր ես ասեմ, ի՞նչն է հետաքրքիր, այսօրվա օրով հոսքը ինստիտուտ շատացել է հին ուսանողներով, որոնք գալիս են և ուրախանում են, որ այսպիսի պայմաններ են, և ափսոսում են, որ իրենց ժամանակ չկա, և առաջարկում են իրենց օգնությունը, թե դասախոս, թե օգնական, ասում են, ընդհանրապես մի գործ լինի, որ ինստիտուտի հետ կապը չխախտի, բայց ասեմ, որ մեր ուսանողները այսօր Եվ Աբելյանի թատրոնում են լավ, որպես լավ դերասաններ են ելույթ գալիս։ Շնորհակալություն Ֆորտունա ստուդիային։ Այո, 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 նաև ասեմ, որ այո, եւ ասեմ, որ այսօր ձեր ղեկավարը դարձյալ մեր ինստիտուտի դասախոսն է, ունի կուրս պարոն Արշակյանը։ Ես ուզում եմ այս հատվածի մեջ նաև նշել, որ քաղաքում մենք շատ մարդիկ ունենք, որպես բարերար, ովքեր հանդիսանում են մեր ինստիտուտի օգնելու խորհուրդներով, մեր ավականին, մեր Ղամբարյան Սեյրանը, որը ոնց որ մեր տան մարդը լինի, ամեն հարցով օգնում է պարոն Խալաչյան, և ընդհանրապես մարդիկ քաղաքի, ես հասկացել եմ մի բան, Վանաձորը ուզում է, որ լինի ինստիտուտ։ Քանի որ մեր հատկացված եթերաժամանակը սուղ է, կցանկանայի ամփոփենք խոսքը և մի խոսքով ասենք, թե ինչ կտա այս նոր դասընթացը և ընդհանուր թատրոնի դասընթացները։ Սցենարադրամատուրգիական բաժնում պետք է սովորեն ստեղծագործող, ստեղծագործելու տաղանդ ունեցող, շնորհք ունեցող մեր պատանիները և աղջիկները։ Հայերից 3-ից 4-ը բանաստեղծել, որպես կանոն։ Բայց այդ բանաստեղծական ներշնչանքը սովորաբար մարում է առաջին սիրո հրապուրանքի հետ, դա կմնում է այլ բան։ Հիմա այդ ներշնչանքն ու ովքեր ունեն իսկական այն հատիկը, որ ունեն իրենց հոգու մեջ, նրանք ովքեր ինչի՞ չէ, երազում են գրող դառնալ, արձակագիր կամ բանաստեղծ դառնալ, կապ չունի։ Մենք այնտեղ միայն պիեսների մասին չենք խոսելու ծրագրում, ու միայն սենարի մասին չեն խոսել, այսինքն նա, ով որ գրչի մարդ է լինելու, հիմա դե համակարգիչ է, ովքեր ստեղծագործելու են, ուզում են արձակագիր լինել, դրամատուրգ լինել, սենարիստ լինել, իսկ դա շատ արդ և շատ հետաքրքիր մասնագիտություն է, այդպիսի շնորհալիներին մենք պաստորեն ցավոք շատ քիչ են լինելու, բայց եթե 5 տաղանդավոր դրամատուրգ մենք կարողանանք արդեն ինչպես ասում է Լորեցին, իզը ցույց տանք, թե ոնց է գրվում այդ ամեն ինչ, ինչպես պետք է վերաբերվել աշխարհին, կյանքին, մարդկանց, հարաբերություններին եւ այլն, երբ որ նա կզգա, կլսվի գիտելիքներով նաեւ, կկարդա, թե մեծերն ինչպես են գրել եւ այլն, մենք մեզ երջանիկ կզգանք, այսինքն կյանքը շարունակվում է եւ վերջում։ Նայեք մեր պատմությանը հայ ազգի, մենք ոչ աշխարհակալ թագավորներ ենք ունեցել, ոչ Նապոլեոններ ենք ունեցել, ոչ մի բան, հենց ուզում ենք մեզ ներկայացնել, ասում ենք մեր մշակույթը,
ուրեմն մենք պետք է տեր դառնանք այդ մշակույթին, որ վաղվա ժառանգորդներ լինեն։ Հիմնարկը, որ հիմնարկը ծերացած կոշկակարին մի աջալ կոշկակար է փոխայինում։ Բա այսպիսի հզոր հրաշք ազգը գենետիկորեն ուժտված, ոչ կարելի է ուշադրություն չդարձնել։ Տիկին Սոֆայի, իմ և մեր գործընկերների մտահոգությունը հենց դա է։ Այո, անպայման։ Տիկին Սողոմոնյան, եթե դուք էլ կոչ ասելիք ունեք մեր դիմորդներին, խնդրեմ։ Ես ուզում եմ ասել, մեր թատրոնի բաժնում սովորող երեխեքը, եթե անգամ նրանք չգտնեն այսօր թատրոնում կամ հեռուստատեսությունում իրենց աշխատանք, նրանք կարող են գրագետ, գիտակ, հանդիսատես լինել մեր քաղաքին, ցիվիլիզովանի մարդ լինել, այսպես ասեմ։ Ես այսօր աշխատում եմ անգամ ավելի փոքր տարիքային երեխեքի հետ, մենք ստուդիա էլ ունենք, պարոն Խալաչյան։ Մենք ունենք մեր թատերական ստուդիան ինստիտուտում, մենք ուզում ենք այդ տաղանդավոր երեխեքին, հենց որ տեսնում ենք, թե կուս դպրոցի են առաջի դասարաններից, բա բերում ենք ստուդիա, որպեսի աճեցնենք, հասցնենք մինչև ինստիտուտի դուրը, հասցնենք և ավարտացնենք, և ինչու՞ չէ, վաղը մյուս օրը նոր թատրոն մի ատել բացենք, պարոն Խալաչյան։ Որ կար այսպիսի հաղորդում, ալո, մի շիպ տալանտ։ Տալանտ, դա։ Ալո, մենք փնտրում ենք տաղանդ։ Հիմա մենք տաղանդներ ենք փնտրում։ Այո, որովհետև արվեստի միակ օջախը դա է, իսկ արվեստը տաղանդի գործ է, էլի, արվեստ չի։ Արվեստ ու արվեստ շիր պատրեբել չի։ Եվ այս գեղեցիկ նոտայով ամփոփենք խոսքը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Կրթության որակը լորու մարզում նախագծի շրջանակներում հյուրընկալել էին Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի տնորեն Տիկին Սոֆա Սողոմոնյանի և դրամատուրգ Գերգիծաբան Սամվել Խալաթյանին։ Ստեսցի